ժողովրդի իշխանությունից, ովքեր ասում են կառավարության դուրը, ժողովրդի դուրն է, այսպես ամեն ինչ հատ-հատ պետք է մեկնացնենք և ասենք ով եք դու։ Ուրեմն, արձանագրում եմ, որ այս շեյքում գտնվող նախարարությունների ղեկավարները, որևէ բացատրություն չունեն, այն հաստատքի են տապած, որը մենք ներկայացնենք ժողովրդի կողմից։ Սա մեկ։ Երկրորդը, վախենում, խուսափում և խախտում է պատգամավորների հետ հանդիպումից։ Սա երկուս։ Երրորդ, իրենք իրենց աշխատանքային օրը սկսում ու ավարտում են այսպես ոստիկանական շտերի հետևից։ Մենք ձեզ վստահեցնում ենք, որ ոստիկանությունը ձեր իշխանությունը երկար չի կարող։